Was? Tam po knerim, ti ma moru me gjerëta, ma dhe të mnero. Do ikna artar martë. Ka vë saktë. Sa bota na artë. Zina shona. Wahnsinn, da fahren Sie mit. Wir haben die Kinder, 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 Ein Karabusch, ich kann die Welt als Kanada mit der Rückschau. Ողջույն։ Դուք լավ լինեք։ Լավ, հարցը։ Եթե կարա լավ համարել։ Ողջույն։ Քայս տրիբունա, քայս տրիբունա։ Ողջույն, ողջույն, կանգնա, ավորան։ Հարգելի աբովյանցիներ, այսօր բոլորիս համար է շատ կարևոր տոն, բայց մինչև այս տոնի մեկնարկը ուզում եք ողջունել ձեզ աբովյան քաղաքի Վահագն Թումասյանի անվան մարզահամալիրում։ Շատ կարևոր, խորհրդանշական, հիանալի երևույթ է այն, որ նախորդ տարի այս կարևոր մարզահամալիրը անվանակոչվել է Հետախույզ փոխգնդապետ Վահագն Թումասյանի պատվին, ով անօրանալի ծառայություն է մատուցել մեր հայրենիքին, զոհվել մարտական առաջադրանք կատարելիս 44 օրյա պատերազմի ժամանակ։ Հարգելի ներկաներ, եթե չլինեին մեր հերոսները, չէինք լինի մենք, չէր լինի մեր երկիրը և չէր տեղի ունենա որևէ կարևոր իրադարձություն։ Հոտ ընկայս, մեկ րոպե լռությամբ, մեր ամբողջ սիրով հարգենք հերոսների սրբազան հիշատակը։ Շնորհակալություն, սիրելի աբովյանցիներ, ուրախ ենք, որ ձեր հյուրընկալ քաղաքում ենք, մեզ համար մեծ պատիվ է իսկապես, որ մեզ վստահվել է վարել աբովյանի օրվան 60-ամյակին նվիրված տոնական այս գեղեցիկ միջոցառումը, ձեզ համար այս քաղաքում մեր սիրելի գանձ Նազենի Հովանիսյանն է։ Երին շատ սիրելի ու հարազատ, Ամեն Պարսեղյանը։ Բարձրախոս Նազենի ջան, ողջույն սիրելի Սաբովյանում։ Բարով ենք եկել, Ավետ ջան, ամենահարազատ ջերմ միջավայն է այստեղ, որովհետև մարդիկ հավաքվել են միասին տոնելու մեր բոլորի սիրելի Աբովյան քաղաքի տոնը։
Եվ իհարկե, անհնարին կլիներ այս միջոցառման անցկացումը նախ առանց ձեր ներկայության։ Նորից եւ կրկին մեր ջերմ, ողջույնն ու ձեր ջերմ ծափահարությունները ծափահարում ենք բոլոր մասնակիցներին, Աբովյան 61 ամյակը անհնարին կլիներ, սիրելի Նազենի ջան, անցկացնել առանց մեր աջակիցների, ընկերների ու հովանավորների կոթուլտվությամբ ես բարձր ծափահարությունների ներքո հնչեցնենք այն անունները, որոնք մեր կողքին են ու որոնց շնորհիվ այսօր այս հրաշալի համերգային ծրագիրն անելու ենք։ Ավալոն ռեստորանային համալիր ողջույն, Ավան Ավենյու Նազարյան գրուպ, Սելակ Սարոկյան ՍՊ, Կարծրակաշ ՍՊ, Հյուսիսային Փայլ ընկերություն, շնորհակալություն մեր բոլոր հովանավորներին։ Եվ թող եկող տարի այս աջակիցները տասնապատկվեն, հարյուրապատկվեն, հազարապատկվեն ու թող Աբովյան քաղաքում միշտ տիրի տոնական տրամադրություն։ Իսկ մենք, սիրելի աբովյանցիներ, նաև ուզում ենք ողջունել մեր հարգարժան հյուրերին՝ Կոտայքի թևի առաջնորդ, Գերաշնորհ Տեր Առաքել Արքեպիսկոպոս Խարամյանին, Կոտայքի մարզի և Աբովյան համայնքի պաշտոնատար անձանց հարգարժան բոլոր ներկաներին։ Դահլիճում է նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Աբովյանի պատվավոր քաղաքացի, մեր ու ձեր շատ սիրելի Գագիկ Ծառուկյանը։ Ողջում ենք պարոն Ծառուկյանին, այս ժամ ծափահարությունները մարդու իսկապես պատվավոր քաղաքացի է։ Եվ իհարկե, անհնարին կլիներ այս ամբողջ մեծամասշտաբ գեղեցիկ տոնը կազմակերպելու և մեզ ներկայացնելու, եթե չլիներ Աբովյան համայնքի ղեկավարի անհավանական մեծ ջանքերը և ներդրման կարևոր առաքելությունը։ Բարձր ծափահարությունները իրապես ողջունենք Էդուարդ Բաբայանին և հարգելի ներկաներ, իհարկե համայնքի ղեկավարի ողջույն, շատ կարևոր խոսք ու հաղորդագրություն ունի ուշադրություն էկրանին, տեսնենք նրա շնորհավորականները։ Սիրելի ամբողջացնել, հարգելի հույրեր, ներկաներ, ժեմորեն ողջունում եմ բոլորին։ Այսօր մենք տոնում ենք մեր հարազատ քաղաքի 61-րդ տարեդարձը։ Նախորդ տարի Արցախի դեպքերով պայմանված Աբովյանի օբերանական տարեդարձի միջոցառումները չարգեցին։ Համայնքը ներգրավեց արցախայության ընդունելու պատասխանատու գործում, և այսօր նաև նրանց հետ նշում ենք մեր ջերմ ու հրընկալ քաղաքի տոնը։ Աբովյանը հնագույն ակունքներ ունեցող երիտասարդ ու գեղեցիկ քաղաք է, որտեղ տարբեր սերնդի ներկայացուցիչներ կողքի բնակվում են որպես մի մեծ ընտանիք։ Սիրելի աբովյանցիներ, ուզում եմ իմանալ, որ մեր մեծ ընտանիքում յուրաքանչյուրը ուշադրության կենտրոնում է։ Մենք շարունակում ենք աշխատել տարեցների, երիտասարդների, երեխաների և առհասարակ բոլորիս համար հարմարավետ ու բարեկարգ միջավայր ստեղծելու փորձանք։ Համատեղ ուժերով, սիրով հպարտությամբ շարունակում ենք շնասնել ու զարգացնել մեր սիրելի համայնքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր սրտացավ ու հոգատար բնակիչներին ամենատարբեր ոլորտներում, շնորհալի ու նպատակասլաց աբովյանցիներին։ Յուրաքանչյուրը ձեր գործունեության ճանաչելի մրցունակ ու գրավիչ եք դարձնում մեր Աբովյանը։ Հարգարժան հյուրեր, շնորհակալություն եմ հայտնում նաև ձեզ, որ այս պահին Վահագն Թումասյանի անվան մարզահամալիրում աբովյանցների կողքին ներկա է տոնական միջոցառմանը։ Կրկին ջերմորեն շնորհում եմ բոլորիս Աբովյան քաղաքի 61-րդ տարեդարձի կապակցությամբ։ Խաղացում, բարեկեցություն և ամենայն բարիք եմ ցանկանում մեր սիրելի քաղաքին, համայնքին ու հայրենիքին։ Thank you.
Շնորհակալություն կարող եք զբաղ Աբովյանի զինանշանը Սավառնում է ու սավառնում է ու թրչում է Աբովյանցիների գլխավերևում եւ որպես մեր անուշ հայրենիքի շատ անուշ ու ուժեղ մասնիկ մենք մեկնարկում ենք, ասա։ Մենք մեկնարկում ենք մի երգչուհու երգով, որը կարողանում է միավորել աշխարհի հայությանը։ Աշխարհում սփռված բոլոր հայերը ունեն մեկ մի երազանք եւ երգում են այդ երգը։ Իմ անուշ հայրենիք։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Անուշ հայրենիքի անկախ Հայաստանի լավագույն ձայն Շուշան Պետրոսյան։ Իմանուշ հայրենիք, իմանուշ հայրենիք Իմ երկում մոժնակ, տղերքին խիզախ Մահոտք, մայրերին սողանք, սիրտնի մուշ կրակ, կեզ տող ջերմացնի, տունը չեն բահի, կոնդեմ ես իմ սերն կյանքը, իմանուշ հայրենիք, իմանուշ հայրենիք, իմանուշ հայրենիք. Yes.
սեր կյանքը իմ անուշ հայրենիք, քնմանը չգիտեմ ես իմ անուշ հայրենիք, իմ անուշ հայրենիք. Աբովյանցիները ողջունում են և սիրով շնորհավորում են իրենց քաղաքի 61-ամյակը։ Տարազային այս երկներանք, բազմագունեղ, գեղեցիկ պարողները, պարուհիները,
Այսօր ամբողջ Աբովյանն են ներծծված տոնական ոգով, բոլոր տարբեր թաղամասերում, տարբեր հատվածներում եղել են տոնական տարբեր միջոցառումներ եւ իհարկե ամենակարևոր ու գեղեցիկ հանրագումարը այստեղ է, այս մեծ համալիրում, ու ամենակարևոր այն բարձր տրամադրությունն է, որով իրենց քայլերթով բոլոր աբովյանցիները եկել են այստեղ. Լավ է տրամադրությունը։ Չէ, այսպիսի տրամադրությունը 15-ամյակի տրամադրություն է, 61-ամյակի տրամադրություն, նազենի, ես եկել եմ այստեղ վերցնելու տրամադրությունը և հնչեցնելու, ոնց եք, ավելի բարձր կարող եք, իսկ ավելի, Ես անցնեմ, դուք բխավելնով գնանք։ Ես առաջարկում եմ ընդամենը շատ փոքրիկ չելենջ, փորձություն։ Իմ տրիբունան ավելի ակտիվ, թե քո տրիբունան։ Չէ, ես չեմ ուզում մեզ տարանջատել, ես ուզում եմ մեզ միացնել, եկեք այնպես ողջունենք բոլորս միմյանց, որպեսզի Երևանում լսվի, որ այսօր Աբովյան քաղաքի տոնն է։ Ահա, սա իսկապես լրիվ ես չգիտեի, որ դուք այստեղ դիտում եք էկրաններից, ես է ասում եմ գնամ ձեզ մոտ, որ մենք տեսանելի լինենք։ Ավետջան, արի համեցիրբեմ, մեր երաժշտական խումբն արդեն պատրաստ է, բայց մենք ուզում ենք կարևոր մի քանի տեղեկություն հիշեցնել։ Ցելի ներկաներ, ինչպես նկատում ենք Աբովյանում, երիտասարդական, մշակութային ու մարզական կյանքը բավականին ակտիվ է։ Մարզահրապարակում ձեզ համար պարային գեղեցիկ կատարմամբ ելույթ ունեցան պարային խմբերը, կրթական, մշակութային, արվեստի կրթօջախները, որոնք գտնվում են համայնքապետարանի ուշադրության կենտրոնում։ Եվ իրապես զարմանալի չէ, որ Աբովյանն այսքան ակտիվ է, այսքան զբաղված, այսքան հետաքրքիր երիտասարդ տարբեր խմբերով ներկայացնում է իր արվեստ ու մշակույթը, բայց չմոռանանք, որ մեր Աբովյանը միայն 61-ամյակը չի, որ նշում է, այն ունի շատ հեռում գնացող հազարամյակների պատմություն։ Ինչպես գիտենք, Աբովյանը համարվում է երիտասարդ քաղաք, սակայն քչերին է հայտնի, որ Աբովյանն ունի պատմական հնագույն ակունքներ։ Այստեղ հայտնաբերվել են մեր թվարկությունից առաջ երկրորդից առաջին հազարամյակի Կիկլոպյան ամրոց, բնակատեղի և դամբարաններ։ Հայտնաբերվել են նաև մեր թվարկությունից առաջ 8-րդ դարի Արամի և Արկիշտի առաջինի ժամանակների սեպագիր արձանագրություններ։ Եվ իհարկե, կարևորելով Աբովյան քաղաքի հնագույն պատմությունը, համայնքի զինանշանի հիմքում, կենտրոնական հատվածում հենց պատկերված է հայտնաբերված սեպագիր արձանագրությունը, որտեղ խոսվել է Դարանի քաղաքի նվաճման մասին։ Սա շատ կարևոր է հասկանալ, որ այն ժամանակ մաքուր վանեցիների բարբառով բառը այդպես է կոչվել՝ Դարանի, Թաքստոց, և Էրեբունուց Սևան գնացող ուրարտական արքայական ճանապարհը հսկող երեք ամրոցնամյակներ շարունակ Աբովյանը հայտնի է որպես Դարանի, և այսօր էլ շարունակում է պահպանել որոշ պատմամշակութային վայրեր, տարբեր տեղանուններ և շատ յուրահատուկ պատմություն։ Պատմական սկզբնախնուրներից բացի, սիրելի ժողովուրդ, Աբովյանն ունի նաև առասպելական ակունքներ։ Մինչև Աբովյանն անվանակոչվել է, բնակավայրը կոչվել է Էլար, իսկ այս անվանումը կապվում է Արա գեղեցիկ և Շամիրամ առասպելի հետ։ Հետաքրքիր է, որ 1960 թվականին հայտնաբերված այդ սեպագիր արձանագրությունը, չգիտես ինչ-ինչ պատճառներով պայթեցվել է, բայց փաստը կա, փաստը ամրագրված է նաև զինանշանի վրա, և հետագայում արդեն 61 թվականին այս գեղեցիկ ու յուրահատուկ բնակավայրը անվանակոչվեց ականավոր մանկավարժ, բանաստեղծ, վիպասան, հայ մեծ լուսավորիչ Խաչատուր Աբովյանի պատվին։ Քաղաքի կենտրոնական հատվածում բարեկամության հրապարակում տեղադրված է մեծ լուսավորչի դիմաքանդակ արձանը։ Երկու տարի անց, ընդհանրապես երկու տարի անց, այո, Ավետջան, 1963 թվականին արդեն Աբովյանը ստացավ քաղաքի կարգավիճակ, և դա պատահական չէր, որովհետև շատ եռում էր Աբովյանի կյանքը, և այդ տարվանից սկսած ամեն հոկտեմբերին մենք նշում ենք Աբովյան քաղաքի օրը։ 61 տարեկան բարի սրտով քաղաք ջան, շնորհավոր տոնդ, շնորհավոր ծնունդդ,
իսկ մեզ արդեն միացել են սիրելի Նազենի, քանի որ մեր դրամատրությունը շատ ռեակտիվ է եւ թրիչքային։ Այո, ես ուզում եմ մեր կողմից շնորհավորելով ասել մի բան։ Երբ գալիս ես Աբովյան քաղաք, լայն փողոցները, ազատ տարածությունները, բաց հորիզոնը սիրտդ լիացնում են։ Ես իսկապես լիահույս եմ, որ մենք այդ լի սրտով են շարունակելու ենք զարգացնել, ներկայացնել, ավելի շատացնել Աբովյան քաղաքը, նրա բարի մարդկանց ու մեծ սրտերը։ Շնորհավոր եւս մեկ անգամ, իսկ բեմում են Boing խումբը, գնացինք Boing Band։ Thank you.
Jan Hatama, Hotu Hatama, Jan Hatama, me, you're a queer show. Yeah.
գան Հայաստան, հետ գան իրենց տուն եւ զորացնեն ու գեղեցկացնեն այս սիրուն, սիրուն երկիրը։ Եկեք մենք բացեր սափարենք ինքներս մեզ, ձեր ցավը տանք, գնացեք։ Thank you.